հարգելի գործընկերներ, հարգ արժանտիկին Շուշանյան, բյուջետային համակարգի մասին օրենքի համաձայն բնապահպանական հարկեր եւ բնօգտագործման վճարները նախորդող երկրորդ տարվա փաստացի վճարումների արդյունքում պետք է ուղղվեն բոլորը, պետք է ուղղվեն բնապահպանական ծրագրերին։ Հիմա այս նախագծում մենք որպես բնապահպանական ծրագիր նաև թե նշված է, թե բնապահպանական հարկերը ինչին պետք է ուղղվեն, եւ այստեղ կա բնության պահպանության ուղղված ծախսեր եւ առողջապահության ուղղված ծախսեր։ Ըստ էության, նաև նախորդի մեր քննարկումների արդյունքում ինձ համար պարզ դարձավ առնվազն, որ կառավարությունը այսօր հստակ չի կողմնորոշվում, թե բնապահպանական ծրագիր ասելով ինչ ենք հասկանում, արդյոք թափոնները դրա մեջ կարելի է ներառել, արդյոք ինչպես պետք է հասկանանք, թե արդյոք բյուջետային համակարգի մասին օրենքի այդ դրույթը պահպանել ենք, եւ այն բոլոր գումարները, որոնք պետք է ուղղվեին բնապահպանական ծրագրին, ուղղվել են թե ոչ։ Հիմա այս կարգավորման հետ ես խնդիր չունեմ, հենց փաստացի կարգավորման հետ եւ այն, որ պետք է համայնքներին մասհանումներ կատարվի, ինձ համար հստակ է եւ երկրորդ կարծիք չկա, սակայն մենք այստեղ բնապահպանական ծրագրերը տարանջատելու, հստակեցնելու խնդիր ունենք։ Հիմա այս օրենքով նախատեսված հատկացումը առողջապահական առողջության պահպանմանը արդյոք որքանով է սահմանվում որպես բնապահպանական ծրագիր, արդյոք մենք բյուջետային համակարգի մասին օրենքի հետ հակասություն չունենք եւ այստեղ տարանջատում կամ հստակեցում չպետք է անենք, որովհետեւ նորից եմ ուզում շեշտել, այդ օրենքի համաձայն մենք բոլոր այդպիսի ծախսերը նախորդ տարվա փաստացի վճարված, երկրորդ տարվա պետք է ուղենք հենց բնապահպանական ծրագրերին։ Հաջորդը, դուք նշել եք ձեր հիմնավորման մեջ որոշակի աճեք նախատեսել, գրանցել։ Ես ուզում հասկանալ, ինչպես ստացվեց, որ մասհանումների արդյունքում աճ գրանցվեց, որովհետև դուք հաշվարկեք ներկայացրել, որ գրել եք գիծ տեղեկանք կա, սակայն տեղեկանքը չկա, բայց այնտեղ ինչ-որ աճ եք տեսնում։ Այնուամենայնիվ, եթե անգամ աճը չլինի կամ կլինի, դուք մեկնաբանեք, մենք երբ որ համայնքին հատկացումներ են կատարում, նոր բյուջետային տարվա մասին ենք խոսում, թե ոչ, եւ եթե այդպես է, ուրեմն հունվարի 1-ից պետք է համարենք սրա իրագործելությունը եւ ժամկետները տեղափոխենք, կամ ինչպես պատկերացնում եք, ամեն դեպքում մեզ կարգավորումը անհրաժեշտ է։ Եվ հաջորդը, որ պարզաբանման կարիք ունի, ով է այն լիազոր մարմինը, որ պետք է վերահսկի այս ծրագրերի իրականացումը։ Դա շրջակա միջավայրի նախարարությունն է, դա տարածքային է, դուք եք ներկայացնում, չգիտեմ ինչու ես պատկերացնում, որ սա շրջակա միջավայրի նախարարության աշխատանք է, վերահսկողություն է եւ հաշվետվություն ներառելու համար բնապահպանական ծրագրերի ուղղված միջոցառումներին։ Խնդրում եմ այս հարցերին պարզաբանում տալ։ Շնորհակալություն։